Այժմ տեսնենք, ինչ է սպասվում 2022 թվականին, փետրվար ամսին։ Առյուծ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Ընդհանրապես, սիրելի առյուծներ, 2022 թվականի փետրվար ամսվա առաջի տասնօրյակը ցույց է տալիս, որ ֆինանսական ինչ-որ ներդրումներ կարող է լինի ձեր կյանքի մեջ, կարող է աշխատավարձի բարձրացում լինի, կարող է ինչ-որ մեկից գումարային օգնություն լինի, բայց այդ գումարը անվերադարձ է, այսինքն ոչ թե պարտքով են տալիս, այլ ուղղակի ոնց որ նվիրատվություն է լինելու։ Նաև հնարավոր է այնպիսի ոլորտ ընտրեք աշխատանքի, որը ձեզ ֆինանսական հաջողություն է բերելու։ Երևում է, որ ձեր ֆինանսական հոսքը փետրվար ամսի առաջի տասնօրյակին սկսելու է ակտիվանալ, բայց դա չի նշանակում, որ միայն առաջի տասնօրյակին, ցույց է տալիս, որ ֆինանսական հիմքեր եք ձեռք բերելու։ Դա կարող է աշխատանքի, աշխատավարձի բարձրացում, նոր աշխատանքի առաջարկություն, նոր ինչ-որ ֆինանսական առաջընթաց։ Այժմ տեսնենք, ինչ է սպասվում Առյուծ համաստեղության տակ ծնված մարդկանց 2022 թվականի փետրվարի երկրորդ տասնօրյակին։ Ընդհանրապես, սիրելի առյուծներ, փետրվար ամիսը ձեզ ցույց է տալիս, որ հաջողություններ կա ոչ միայն ֆինանսական ոլորտում, հաջողություն կա ձեր անձնական ոլորտում, կարող է ամուսնություն լինի, կարող է երեխայի ծնունդ լինի։ Այն առյուծները, ովքեր որ ամուսնացած են, իրենց տան մեջ ինչ որ մի մեծ ներդրում կարող է լինի։ Դա նաև հնարավոր է ֆինանսական ներդրում լինի, տան ձեռքբերում, ամառանոցի ձեռքբերում, կարող է ավտոմեքենայի ձեռքբերում, որովհետև սա մեծ առաջընթաց է լինելու, սիրելի առյուծներ, ձեր ընտանիքի մեջ դուք ուրախանալու եք։ Այն առյուծները, ովքեր որ ամուսնացած չեն, կարող է ամուսնություն լինի, ոչ թե առաջարկություն, այլ արդեն պսակադրություն, ամուսնություն, նշան դրեք։ Իսկ այն առյուծները, ովքեր որ ամուսնացած են, հնարավոր է իրենց վարկային ինչ-որ հիպոթեք ձեռք բերեն, հնարավոր է տան վերանորոգման համար ինչ-որ գործողություն կատարեն, բայց դա մեծ գործողություն է, ոչ թե ուղղակի երկու հատ ինչ-որ ներկել, այլ մեծ, մեծ դրամական ներդրում կարող է լինի ձեր տան, ձեր ընտանիքի մեջ։ Սիրելի առյուծներ, 2022 թվականի փետրվար ամսվա արդեն երրորդ տասնօրյակը ձեր դեմը մեծ ճանապարհներ են բացվելու։ Ընդհանրապես դուք կարողանաք շատ հարցականներ լուծել, կարողանաք խնդիրներ լուծել, ինչ որ մտածմունքներ կար, որ ձեզ անընդհատ խեղդում էր, այդ մտածմունքները կկարողանաք հանգուցալուծում գտնել և դուք կուրախանաք։ Ընդհանրապես, սիրելի առյուծներ, 2022 թվականի փետրվար ամիսը ձեզ համար լինելու է ֆինանսական, անձնական, գործնական հարաբերությունների բեղուն ժամանակահատված։ Ոչ թե փոքր ինչ-որ թռիչք կլինի, այլ թռիչքային ինչ-որ խնդիրներ է լուծվելու։ Ահա ինչ է սպասվում, սիրելի առյուծներ, 2022 թվականի փետրվար ամսին։